Արցախի հանրային եթերում կրկին ստարտափն է։ Ինչպես անցած տարի, այս տարի նույնպես շարունակելու են լուսաբանել տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում կատարվող իրադարձություններն ու նորությունները։ Telcel ընկերությունը Հայաստանում վճարումների ընդհանուր շուկայում առաջատար ընկերություն է։ Համակարգը կազմակերպում է ինքնասպասարկման տերմինալների միջոցով վճարումների ընդունում, կապի օպերատորների, արբանյակային հեռուստատեսության, ինտերնետի, կոմունալ և շատ այլ ծառայությունների դիմաց։ Շուտով հնարավոր կլինի քաղաքի տարբեր մասերում եւ ցանկացած ժամի կատարել կոմունալ ծախսեր եւ այլ վճարումներ։ Ընկերությունը մուտք է գործել նաեւ Արցախ՝ տեղադրել տերմինալներ։ թվականի օգոստոսի 4-ին Telcel ընկերությունը մեկնարկ տվեց բիզնեսի նոր ուղղության։ Հայաստանում ձևավորվեց ինքնասպասարկման տերմինալների օգնությամբ կատարվող վճարումների ընդունման առաջին ցանցը։ Telcel փակբաժնի տիրական ընկերությունը այսօր Հայաստանում տերմինալների միջոցով վճարումների ընդունման ամենախոշոր համակարգն է՝ Մարիա քաղաքի և հանրապետության շատ շրջկենտրոնների ընդգրկմամբ։ Համակարգը ապահովում է տրանզակցիաների մշակման մեծ արագություն։ Telcel-ի պրոցեսինգի կենտրոնը իրական ժամանակի ռեժիմում ազդանշաններ է ընդունում ցանցի բոլոր տերմինալներից, մշակում է դրանք, կապվում է օպերատորների վճարման անցարգելներին։ Ներկայում Հայաստանի Հանրապետության տարածքում ընկերության տերմինալների միջոցով ընդունվում են 85 կապի օպերատորներին և զանազան ծառայությունների պրովայդերներին վճարներ։ Համակարգն ունի ընդլայնման հնարավորություն և ծառայությունների քանակ կաճի։ Telcel ընկերության կարգախոսում ասված է. Telcel համակարգը նշանակում է խնայված ժամանակ, հարմարավետություն և ազատ ընտրություն, որտեղ, որքան և ինչի համար վճարել։ Սա Telcel ընկերության ընդհանուր բնութագիրն է։ Ընկերությունը մուտք գործեց նաև Արցախ, Ստեփանակերտի տարբեր անկյուններում տեղադրված է 5 տերմինալ։ Թե վիճակագրության համաձայն սարքի միջոցով օրական միջինը 250 վճարում է կատարվում, սակայն Արցախի բնակչությունը կարելի է ասել դեռ ծանոթ չէ համակարգին և դրա կատարած ֆունկցիաներին։ Պարզելու համար տերմինալի կարևորությունը դիմեցինք մասնագետի։ Armin Coenca ընկերությունը կնքելով պայմանագիր Telcel ընկերության հետ տեղադրեցին տերմինալ, տերմինալի միջոցով կարող են կատարել online վճարումներ, այսինքն տվյալ պարագայում Armin Co ընկերության բաժանորդները օրինակ կարան լիցքավորեն online իրենց հաշիվը առանց քարտի կամ ներկայանալով office։ Եվ ոչ միայն Armin-ով, կան նաև ուրիշ ծառայություններ, 83 մոտավորապես ծառայություններով կարելի է օգտվել, եւ Telcel-ը տալիս այդ հնարավորությունը կատարել նաև ծառայությունների վճարում։ Այսինքն, տվյալ դեպքում այդ մտնում է բջջային կապ, ինտերնետ եւ պրովայդերներ, դրամային համակարգեր եւ այլն։ Կարող են վճարումներ կատարել Adnaklassnik, Facebook, Mamba, Znakomstva, դրամային համակարգեր, այս դեպքում WebMoney, Yandex Zengi եւ այլն։ Փաստորեն սարքը թույլ է տալիս վճարումներ կատարել բջջային հեռախոսահամարների, անլար հեռախոսակապի, ինտերնետի եւ շատ այլ ծառայությունների դիմաց։ Տերմինալը նաեւ հնարավորություն է տալիս Հայաստանի Հանրապետության հյուրերին օգտվել իրենց լիցքավորել իրենց բջջային հեռախոսները։ Լեռնային Ղարաբաղում ամենաշատը օգտագործում են Ղարաբաղ Telecom, Armin-ը, ինչպես նաև Adnaklassnik Zengi։ Այս համակարգից օգտվելը շատ հեշտ է եւ մաչելի։ Տվյալ պարագայում օրինակ ուզում ենք լիցքավորենք Armin-ի հաշիվը, սխում ենք Armin-ի Նագորնի Ղարաբաղ, Լեռնային Ղարաբաղ եւ գրում ենք լոգինը, հա։ Online հաստատումից հետո սխում ենք առաջ կոճակը եւ տեղադրում թղթադրամը։ Դրամը ընդունելուց հետո սեղմում ենք վճարել և չենք մոռանում վերցնել անդորագիրը։ Ասենք, որ տերմինալը ընդունում է նաև մանրադրամ, այսինքն կոպեկ, 100, 200 և 500։ Բլոգերների շաբաթվա գրառումները, որոնք ներկայացնելու ենք ձեր ուշադրությանը, վերաբերում են հայկական ֆիլմերին, հեռուստատեսությանը և այլ թեմաների։ Բլոգերներից յուրաքանչյուրը կիսվում էր իր իմացածով և տեսածով, այնքանով, որքանով հասկանում է դրանցից առաջացող հետևանքների արդյունավետությունը։ Բլոգերների գրառումները բլոգինգում։ Վարուժանս բլոգը գրում է էլի հեռուստատեսության մասին։
Corneli blogerii drăz ascrosta mi masin film na eluți mi NPC hajui chestanum mart, ore la se luce. Ce ghita minciu hima numam baner cican. Inciu herustate și ce-am pajac ce-am suistalis numam baner. Te cuz mec mec suistan hina, en inci vorca. Șater nasumen vorca mușa cu tainali cu dranov șat la barter macar dacă baner în suistalis. Ai tu vom naiv clasață. Baiți harceți acum. Iată meng araz nați numeng aranzin alic vor mie mușa cu tain baner în suistalis. Inci cane havana cam vor dacă hasnil la sarani met masin. Inciu hor tain miuțan. Ընթացքում առանցին ալիք չէին անում, որովհետև դրա կարիքը չկար։ Որքան ես եմ հասկանում, նպատակը ոչ թե մեկ ընդ որում միշտ զգալիորեն փոքրաթիվ խմբի ճաշակին հակուրտ տալն է, այլ ընդհանուրի ճաշակի բարձրացումը։ Հիմա երբ առանձի մշակութային ալիք ենք հատկացրել, ոնց որ մի խմբի ասենք, դե դուք գնացեք ձեր ճաշակով նայեք, մեզ հանգիստ թողեք։ Այդպիսի ընդհանուր խնդիրներ չի լուծում մեր հիմնական հեռուստաալիքը։ Լավ է, որ կա առանձին ալիք, բայց դրա վրա պետությունը չպետք է փոխծախսի, կամ եթե ծախսում է, դա չլինի ավելի առաջնային, քան այն հիմնականը, որով ինքը պարտավոր է զբաղվել։ Արլեն Շահը գրում է. Սիրո մասին բոլոր ժամանակների հայկական լավագույն երգերից մեկը 1958 թվականին էկրան բարձրացավ մի ֆիլմ, որը մինչև այսօր գերում է իր կենթանությամբ, իր ակտուալությամբ, իր ռոմանտիկայով ռոմանտիկա, որը ցավոք այսօր այնքան պակասում է մեզանում։ Առաջին սիրո երգը, այսպես է կոչվում բոլորիս կողմից շատ սիրված ֆիլմը մեր անվանի դերասանների փայլուն դերակատարմամբ։ Ես հպարտ եմ, որ մենք ունենք հայրենական այսպիսի կինոժառանգություն, ֆիլմեր, որոնք կրթել, դաստիարակել ու խրատել են սերունդներ և առայսօր չեն կորցրել իրենց նշանակությունը, մնալով սիրված, սպասված ու արժեքավոր։ Եվ էլ ինչպես, եթե ոչ այս քաղցրահունչ երգով կարելի է սիրելի էակին ասել, որ սիրտը դու հոգիդ իրենն են ու դու ապրում ես նրանով։ Ավետիսյան բլոգը գրում է աչքերի մասին. Ես սիրում եմ քո աչքերը։ Աչքերը հոգու հայելին են, այն ամենը, ինչ կատարվում է մարդու սրտում, միանգամից արտացոլվում է աչքերի մեջ։ Աչքերը երբեք չեն ստում, երբեք չեն թաքցնում ու ամեն ինչ պատմում են իրենց տիրոջ մասին։ Չես կարող գրել աչքերի մասին ու չասես, որ աչքերը նման են ծովի, ծովի նման խորհրդավոր ու ծովի նման անհուն։ Տեսել եք սիրահարված աչքեր, նկատել եք ինչքան գեղեցիկ են այդ աչքերը։ Ու թաղծոտ աչքերից վատ բան չկա այս կյանքում։ Գիտեք, որ կրքոտ ցանկություն զգալիս աչքերի բիբերը լայնանում են։ Բարևելուց ու խոսալուց միշտ նայեք դիմացինի աչքերի մեջ, դա վստահության զգացում է առաջացնում։ Կնոջ գեղեցկությունը աչքերի մեջ է։ Ես սիրում եմ քո աչքերը։ Արտ բլոգը տեղեկացնում է. Հունվարի 18-ին և 25-ին ականատես կլինենք Ռեալ Բարսելոնա դիմակայություններին։ Հիշեցնեմ, որ անցած մրցաշրջանում այս երկու թիմերը հանդիպել են 7 սուպեր կլասիկոներում, երկուական հանդիպումներ Իսպանիայի գավաթում, Չեմպիոնների լիգայում, Իսպանիայի գավաթի եզրափակչում և մեկ հանդիպում Իսպանիայի սուպերգավաթի խաղում։ Այս մրցաշրջանում թիմերը արդեն հանդիպել են մեկ անգամ Իսպանիայի առաջնությունում։ Այս հանդիպումների շարքը կշարունակվի արդեն այս տարվա Իսպանիայի գավաթի խաղարկության 4-րդ եզրափակչում։ Ռեալը 1/8 եզրափակչում հաղթահարեց Մալագայի Արգելքը, իսկ Բարսելոնան Օսասունայի։ Այսպիսով մոտակա 15 օրվա ընթացքում ականատես ենք լինելու երկու սուպեր կլասիկոների։ Ինտերնետ վերնագրով ինտերնետի մասին հետաքրքիր մուլտֆիլմ է տեղադրել Սևակ Հոստ 22-ը։ Հուսանք, որ այսպիսի խնդիրների չենք հանդիպի 2012 թվականին։ Դիտենք։ Ha ha ha!
Կոտրվել են ադրբեջանական պետական նշանակության մի շարք կայքեր։ Ազերյան կիբեր արմի հակերային խումբը զանգվածային հարձակում է սկսել։ Հարձակման զոհ է դարձել նաև նախագահ Իլհամ Ալեևի կայքը, որի արխիվն ամբողջովին դուրս է բերվել շարքից, սակայն որոշ ժամանակ անց վերականգնվել է։ Կայքերում տեղադրվել են հակասեմիթյան բովանդակությամբ նկարներ։ Ջարդվել են նաև ներքին գործերի նախարարության, սահմանադրական դատարանի, ԿԱՊ-ի նախարարության և ինֆորմացիոն տեխնոլոգիաների նախարարության, Մաքսային կոմիտեի, կրթության նախարարության, Ադրբեջանի տեխնիկական կրթության զարգացմանը նվիրված և մի շարք այլ կայքեր։ Մինչ հարևան պետությունում փորձում են ուշքի գալ հակերների հարձակումից, իսրայելական բանակը ստեղծում է հատուկ ստորաբաժանում, որը պետք է զբաղվի կիբերհանցագործությունների դեմ պայքարով։ 8220-րդ ստորաբաժանման մեջ կներառվեն իսրայելցի լավագույն հակերները, որոնք կկարողանան դիմակայել կիբերհարձակումներին։ Արդեն ընտրված է 300 մասնագետ, որի մի մասը չունի ոչ միայն բարձրագույն, այլև միջնակարգ կրթություն։ ՏՏ նորություններն են եթերում։ PCNews.am-ը գրում է. Տոնական օրերին ամերիկյան շուկայում հայտնվել է Sphero ռոբոտը, որը կարելի է կառավարել սմարթֆոնի միջոցով։ Գնդի նման ռոբոտը ունի թենիսի գնդակի չափսեր, իսկ ներսում շարժիչ, որը թույլ է տալիս ռոբոտին գլորվել ցանկացած ուղղությամբ՝ զգիչներ և մարտկոց։ Ռոբոտը ղեկավարվում է Bluetooth տեխնոլոգիայով, iOS օպերացիոն համակարգով կամ Android-ով աշխատող սարքերի միջոցով։ Գնդի ներսում կա նաև գույնը փոխող լուսադիոդ, որի շնորհիվ այն լուսավորվում է տարբեր գույններով։ Սվերոն հիմնականում նախատեսված է զվարճանքի համար, իսկ մարտկոցը թույլ է տալիս խաղալ ռոբոտի հետ 3 ժամ։ Hewlett Packard ընկերությունը ՍԵՍ 2012 ցուցահանդեսին ներկայացրել է NV14 Spectre Ultrabook-ը, որն ունի 14 դյուիմանոց էկրան։ Նորույթի առավելությունը դիզայնն է, էկրանն ու ստեղնաշարը ամբողջովին պատված են ապակով։ Համակարգիչն ապահովված է Beats Audio-Audio համակարգով։ Ավտոնոմ ռեժիմում նոթբուքն աշխատում է մոտ 9 ժամ։ HP-ի պաշտոնական կայքը գրում է, որ NV14 Spectre-ը վաճառքում կհայտնվի փետրվարին և կարժենա $1400։ Իսկ Acer ընկերությունը ՍԵՍ 2012 ցուցահանդեսին ներկայացրել է 13.3 դյուիմանոց նոթբուք, որը ճանաչվել է աշխարհի ամենաբարակ ուլտրաբուքը։ Aspire S5-ի հաստությունը 15 մմ է, քաշը 1.35 կգ։ Համակարգիչն ունի EV Bridge նոր սերնդի Core պրոցեսոր, ինչպես նաև բարձր արագություն ապահովող Thunderbolt interface։ Acer Green Instant On համակարգի շնորհիվ համակարգիչը միանում է և քնած ռեժիմից դուրս գալիս կարճ ժամանակում։ Ultrabook-ի օպերացիոն համակարգը Windows 7-ն է։ Ultrabook-ը շուկայում կհայտնվի սույն թվականի երկրորդ կեսում։ Victorinox շվեյցարական ընկերությունը ներկայացրել է բազմաֆունկցիոնալ զինվորական դանակ, որն ունի նաև 1 TB ծավալով տվյալներ պահելու հնարավորություն։ Սա թույլ կտա դանակի մեջ պահել 220 միլիոն էջ տեքստ կամ 330 000 լուսանկար։ Աքսեսուարը ունի գրաֆիկական էկրան, ինչպես նաև կարողանում է ավտոմատ կերպով սինխրոնիզացնել համակարգչի ֆայլերն ու ստեղծել դրանց պահեստային պատճենները։ Դանակ ունի նաև մի քանի սայրեր՝ մկրատ, բացիչ և այլն։ Հասանելի են հիշողության հետևյալ ծավալները՝ 64, 128, 256 GB կամ 1 TB։ Apple-ի ղեկավար Թիմ Քուքը, ով 2011-ի օգոստոսից փոխարինում է Սթիվ Ջոբսին, ստացել է $378 միլիոն պարգևատրում։ Ընկերության տվյալներով Քուքի աշխատավարձը 2011-ին կազմել է $900,000, սակայն Քուքը ստացել է նաև $376.1 միլիոն չափով արժեթղթեր։ Apple-ի ղեկավարը կարող է դառնալ AMD-ի 2011-ի ընթացքում ամենաբարձր վարձատրված գլխավոր մենեջերը։ Apple-ի նախկին ղեկավար Սթիվ Ջոբսն իր աշխատանքի դիմաց ստանում էր սիմվոլիկ $1, սակայն ուներ նաև ընկերության 5.5 միլիոն ակցիա, մինչդեռ Քուքն ունի 1 միլիոն ակցիա, որոնց մի մասը կփոխանցվի իրեն 5 տարի անց, իսկ մյուսը 2021 թվականին։ News.am-ը գրում է. Sony ընկերությունը, որը գնել էր Sony Ericsson ընկերության Ericsson-ի բաժնի տոմսերը, ներկայացրել է Xperia անվամբ իր առաջին հեռախոսը։ Xperia NXT գծում առաջին սարքը դարձավ Xperia S մոդելը։ Այդ 1 բլոկանոց սմարթֆոնը կառուցված է էկրանի պրոցեսորի հիման վրա, որն աշխատում է 1.5 GHz հաճախականությամբ։ Ինտեգրված ֆլեշ հիշողության ծավալը կազմում է 32 GB։ Xperia S-ն ունի Wi-Fi և Bluetooth ադապտորներ, GPS ընդունիչ, NFS միկրոչիպ, 1.3 մեգապիքսել հզորության տեսախցիկ և հիմնական տեսախցիկ, 12 մեգապիքսելանոց մատրիցայով։ Առաջին կետեմը գրում է. Չինական հեռահաղորդակցության միջոցների հսկա Huawei ընկերությունը փորձում է մեծացնել իր ներկայությունը ԱՄՆ-ում և Եվրոպայում, ներկայացնելով աշխարհի ամենաբարակ սմարթֆոնը։
6.68 mm-անոց Ascend P1S ավելի բարակ է, քան Mate-ի լայնությունը։ Apple-ի iPhone 4S-ն այս սմարթֆոնի համեմատությամբ ունի 9.3 mm հաստություն։ Huawei device ընկերության տնօրենը ասել է, որ Ascend P1S-ը աշխարհի ամենաբարակ սմարթֆոնը լինելով հանդերձ նաև շատ բարձր արդյունավետություն ունի։ Ներկայացնում ենք հոլովակ։ Գուցե սրանից հետո որոշ մարդիկ համաձայնվեն այն մտքի հետ, որ մարդն առաջացել է կապիկից, գուցե եւ հակառակը։ Դիտենք առանց մեկնաբանության։ Det här är Kanzi, en bonobo-apa, även kallad dvärgschimpans. Oh, perfect. Perfect. Excellent. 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 Oh, just what I needed. Thank you. Fire cooks the food faster. Kanzis stora intresse för eld och matlagning började när han var liten. He's the only bonobo that has loved that movie and the only bonobo that really wants to make fires very badly. Some of the others try and can, but Kanzi has a love for making fires. It's not done. There, you got it burning. Can you put the fire out before we go? Oops, you didn't take the top off. You forgot to take the top off. Save some for the fire. You ready to go? Okay, let's go. Այսուհետ մեր հաղորդումները հասանելի կլինեն նաև Արցախի հանրային հեռուստատեսության կայքերում։ Մենք պատրաստ ենք անդրադառնալ ցանկացած հարցի եւ առաջարկության։ Գրեք մեզ info@startuparcakh.com։ Կհանդիպենք։